Առաջինը ծնվեց Ադամը։ Ադամ նշանակում է մարդ։ Հաջորդը ծնվեց Սեթը։ Սեթը նշանակում է նշանակված։ Ենոսը ծնվեց Սեթից, Ենոս նշանակվում է մահկանացու կամ թշվառ։ Կայնան ծնվեց Ենոսից, Կայնան նշանակում է վիշտ։ Կայնանից ծնվեց Մաղաղայելին, որ նշանակում է օրհնված Աստված։ Նրանից ծնվեց Հարեդը, Հարեդ նշանակում է ցած իջնել։ Հարեդից ծնվեց Ենոքը, որ նշանակում է ուսմունք, ուսուցում։ Ենոքից ծնվեց Մաթուզաղան, որ նշանակում է իր մահով կբերի։ Հաջորդը Ղամեքն է, որ նշանակում է հուսահատ, հուսահատորեն, ակնկալված այդ հուսահատ վիճակը, այդ սպասման։ Եվ Նոյ նշանակում է հանգիստ, նշանակում է մխիթարություն, կամ հանգիստ կամ մխիթարություն։ Ու սա մեսեջ է։ Արդեն 5-րդ գլխում ծննդոցի գրված է ինչ է լինելու հազարավոր տարիներ հետո։ Եվ երբ որ դու անուններով կարդում ես, մեսեջն այսպես է հնչում. մարդը նշանակված էր մահկանացու եւ թշվառ լինելու, վշտով լինելու, բայց օրհնված Աստված ցած կիջնի ուսուցանելու, որ իր մահով կբերի այդ հուսահատ սպասված հանգիստը եւ մխիթարությունը։